3 րոպեում ցույց կտամ ձեզ, թե ինչպես կարող եք օրը 10 բառ ավելացնել ձեր անգլերենի բառապաշար և 30 օրում սովորել 300 բառ։ Lingodool հարթակում գտնվում եմ իմ կուրսեր բաժնում։ Create class, սովորում ենք անգլերեն, հայերենով ենք սովորում անգլերեն, words դրված է, private միայն ես կարող եմ տեսնել, վերնագրում ենք my words, create class։ Ունենք անտեներներ, word cloud, unknown, learning, known, not needed։ Որպեսզի հարցնենք բառեր AI-ից, գնում ենք word cloud, generate words with AI։ Ամեն անգամ, երբ generate words with AI-ն ենք սեղմում, գալիս է մեզ 5 բառ։ 5 ևս մեկ անգամ այստեղ սեղմեմ և ունենք ահա 10 բառ։ Բառերը կարող ենք տեղափոխել այս ներքևի կոնտեյներներ։ Ուրեմն, jug, օրինակ, չգիտեմ, unknown, ink, չգիտեմ, unknown, hat, գիտեմ, բայց լավ չգիտեմ, learning, go, known, գիտեմ, օրինակ, fish-ը, learning, սովորում եմ, լավ չգիտեմ, egg-ը տեղափոխում ենք, օրինակ, unknown, չգիտեմ, dog-ն է տեղափոխենք unknown, սա էլ տեղափոխենք, apple-ը տեղափոխենք, օրինակ, unknown, և ball-ը տեղափոխենք learning, օրինակ, գիտեմ, բայց լավ չգիտեմ։ Հիմա տեսնում ենք, որ թվեր ավելացան, սեղմում ենք unknown կոնտեյների վրա և ահա բառերը այստեղ են հայտնվել, օրինակ, cat-ը։ Սեղմում ենք աչքի վրա և ահա ունենք այս պատուհանը get autofill with AI։ Տեսնում ենք թարգմանությունը կատու։ Edit ենք սեղմում, որպեսզի պահպանվի և աջ կողմը ներքևը տեսնում ենք մեր հաջորդ բառը dog-ն է, սեղմում ենք նշանի վրա, get autofill ենք անում և ահա շուն։ Edit ենք անում, որպեսզի պահպանվի։ Եկեք փակենք և տեսնենք ինչ ունենք այստեղ։ Ուրեմն, ներքևում ունենք բառը և մի օրինակ։ Եթե սեղմում ենք երկուսի վրա, տեսնում ենք ևս օրինակներ։ Եթե ուզում ենք, որ թարգմանությունները երևա, ահա այստեղ ունենք այսպիսի հնարավորություն և կարող ենք translation սեղմել։ Եվ ընտրում ենք translations, այստեղ ունենք թարգմանությունները։ Եթե բոլոր բառերի հետ այսպես աշխատեք, ապա կարող եք տեսնել նաև մնացած բառերը այս տարբերակով։ Եթե օրը 10 բառ սովորեք, ապա մեկ ամսում 30 օրվա մեջ կարող եք սովորել 300 բառ։